Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Երեխեք, լավ նորություն ունեմ ձեր համար։ Ինչ է եղել։ Քուրիկս ամուսնանմա կիրակի օրը հարսանիքնա բոլորի թրավիրում եմ։ Վայ, ինչ լավ բան է եղել, Սոն ջան, շատ ուրախ եմ քուրիկիդ համար։ Չնախատեսված ծախս։ Ի՞նչ։ Ասում եմ, շատ ուրախ եմ, շատ լավ կանցնի հաստատ։ Սոն, ապրեք, շատ հավես բան ասեցիր, ուրախացա։ Սոն ջան, աչքներդ լույս։ Ապրեք, մերսի։ Հաս, իսկ երեխեք ինչ նվեր են կանելու։ Ոչ մի բան, պետք չէ երեխեք ինչ նվեր, կարևորը ձեր ներկայությունն է։ Չէ, լավ, Սոն, դե դատարը ձեռքով ոչ են գալու։ Մանավանդ մտերի մարդիկ ենք իրար, դու մենակ ասա ինչ ա պետք, նվեր առնենք թե փողը տանք։ Անկեղծ ասա։ Հա, իհարկե։ Երկուսն են։ Եր, ինչ կուզեիր։ Կատակ եմ անում, երեխեք, վայ, ոչ մի բան պետք չէ։ Չէ, դե Սոն, տենց չի լինի, գոնե ամեն մեկս մեր աթոռի փողը տանք։ Հա, իհարկե։ Մենք մեր աթոռի Մաշան իրա իշա ոտնուկի։ Սոն, ես կարամ նվերանեմ հարսանիքին սիրուն երգեմ։ Ոխ, շատ հավես կլինի։ Մաշ, դու չես ուզում նվերանես։ Երգեմ։ Չէ, նվերանես չգաս։ Շետան ջան, քոյնա դու գալու եմ։ Իսկ դու չմորանաս հետդ լիքը անձերոցիկ վերցնես, պետք կգա։ Ինչի համար։ Դե դու որ ամուսնացող աղջիկ ես տեսնում, դարդերը դե չէ հիշում։ Նա սկսում ես լիքը լացել։ Սոն, իսկ որտեղ է հարսանիքը լինելու։ Բացօթյայինք որոշել անենք։ Ոխ, ինչ հով է սա, բացօթյա։ Դեղ կարևորը անձրև չգա երեխեք։ Հա, թե չէ մեկ հապըտ մաքրվելու է, բոլորը մտածեն Սոնայի հորքուրի մարդն ես։ Բայ չէ, լավ չի բացօթյան, մեղ ու չգիտեմ ճանչ, սա հավաքվելու են։ Ինչ լավ չի, Մաշա, կոմը շատ լավ է, էդ էլ կլինի չորրորդ գարաչիդ։ Երեխեք, ափսոս Լիլին ստեղ չի, Լիլին էլ կար։ Չէ, շատ լավ է, որ ստեղ չի, թե չէ փեսեն Լիլին տենալու էր, ընկներ կամուկացի մեջ։ Սոն, մի բան կարամ, խնդրեմ, Մաշան կարա հարսի ու փեսայի մեքենայով գա։ Բայց ինչ ես պետք այդ ավտոյով գամ։ Մաշա, բա դու բացի լիմուզինից ուրիշ որտեղ ես տեղավորվում։ Քեզ էլ կգցեմ բագաժնիկ, այ ազաբի թուր։ Երեխեք, վերոք թե խնդրում եմ, էլի, քիչ կխմեք։ Սոնա, բայց երբ ա եղել, որ մենք խմենք, մեզ վատ պահենք։ Չէ, այդ պահով չեմ ասում, ուղղակի խմիչքը քիչ է, էլի։ Ոյ, երեխեք, որ հիշում եմ ոնց ենք ուրախանալու, նենց եմ ուրախանում։ Երեխեք, իսկ կարողա մի հատ մեքենա վարձենք, բոլորս միասին այդ մեքենայով գնանք, հա։ Ի՞նչ մեքենա, բայց մեքենային ի՞նչ ա եղել։ Հա, կարա։ Հա, առավոտից 35,000 մինչև զալ։ Սոն ջան, իսկ մի սեղանին ենք նստելու։ Մաշա, մենք վաբշետա աթոռի ենք նստելու, բայց դու չգիտեմ։ Լավ, երեխեք, մի կրվեք, ավելի լավ է որոշեք ով ինչա հակնելու։ Ես սև շորիկս կհակնեմ։ Զորա, բայց ինչի սև։ Դե սևն իհարա ցույց տալիս։ Լսեցիր, Մաշա։ Հա։ Բա գնում ենք համար այլանդակ մուկ սև շոր առնենք։ Տոմա, նեն չանես, հարսի պարի ժամանակ ես այդ ծխի մեջ խեղտեմ։ Ես Բոթասով եմ գալու։ Բայց ինչի Բոթաս։ Երեք, դե կաբլուկներով դժվար է անհարմար է խփոցի անելը։ Հա, բայց ո՞վ ասաց, որ այնտեղ խփոցի ա լինելու։ Տղա, ես էս հարսանիք չեմ եղել, որ խփոցի չլինի։ Խփոցի։ Չով է սա, երեք, ուրախացա։ Հա, Տոմ ջան, դու ինչի՞ դես ուրախացար։ Կարող է երազում ես բուկետը բռնես եւ ամուսնանաս։ Ինչու ոչ, Մարիա։ Բուկետը կբռնեմ ու կամուսնանամ։ Հա, հա, կամուսնանաս, հենց բուկետի հետ էլ կամուսնանաս։ Մաշա, իսկ ես խորդ կտամ բուկետի ժամանակ տենց չմասնակցես, էլի։ Ինչու։ Դե որովհետև արդեն կշտացած կլնես, էլի, երեք գարաչին քեզ երիք։ Երեխեք, մի հատ թույն անակնկալ եմ մտածել, պատմեմ, լսեք, էլի, բայց խնդրում եմ ոչ մեկին չասեք, ուրեմն նայեք։ Սենց մատուցողները տորթը մցնում են զալ, սենց բերում են կենտրոն, մեկ էլ պատահական մատուցողները ընկնում են տորտնայտները շուռ են տալիս։ Հապոս դրա անակնկալը որնա։ Լսի, ուտեղ սաղ հյուրերը խառնվում են իրար, բնականաբար, մտածում են, բայց ինչ եղավ տորտ բան, այդ պահին զալ են բերում իսկական տորթը ու պարզվում է, որ այն մեկը պլասմասից էր։ Հա, շատ լավ բան եք մտածես, Սոն։ Հայսա, չէ։ Լավ, ոնց ա ուրախացել է, սկզբից պլասմասի տորտն ա ուտելու, հետո իսկական։ Սոն,
բայց անկեղծ ասա տխրել ես, չէ՞ որ քուրիկը տամստանում է, գնա ու ձեր հետ չի ապրելու։ Չէ, հակառակը շատ եմ ուրախացել, իր սենյակը կմնա ինձ։ Սոնի, բայց դու սենյակ ունես։ Հա, գիտեմ, իր սենյակը ռեմոնտ կանեմ ու վարձով կտամ ռսներին։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև Լույս ջան, հարսանիքի ենք պատրաստվում։ Շատ լավ եք անում, իսկական հարսանիքի սաստավա, հենա դհոլը, զուրնան, կլարնետի պիպիչը, ես էլ հարսի ավտոյի վրայի աղվեսը։ Ոյ Լույսը, ոնց հայրևում, որ հին մարդ ես, հիմա ով ա տենց բաներ անում։ Բա ում հարսանիքն ա։ Քրաչս։ Ապրես, ապրես, դու էլ ազաբն ես։ Չէ, Լույս ջան, ազաբը չէ, իմիջալոց քեզ էլ եմ հրավիրում։ Լույս, բայց ոչինչ պալատկի տակ չի լինելու։ Բա որ տեղ ա լինելու, Սոնա։ Բացօթյա ենք անել։ Վայ, շատ լավա, որ բացօթյա է, որտև ձեզ որ մի ռեստորանը կթողեր կենթանու հետ, մտնեք ներս։ Լույսա, բայց որ ինձ լսես, հաստատ չես գա։ Ընդեղ դիջեյ ա լինելու, գալու ես երկու ժամ մնաս, հետո ասես գլուխս գնաց, այստեղ կշխկի Սարեկտում։ Զարա, որ ես քո դղկը շղկը ձենին դիմանում եմ, երաշխություն ինչ ա, որ չդիմանամ։ Չէ, Լույս, մի լսի, ավելավ արի, տենց հավեսալնելու կուրախան։ Հա, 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 արի, քո տատբերական օրհնությունն ա պետք էդ նորապսակներին, արի։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև ձեզ, բարև ձեզ ջան։ Գիտես չէ, կիրակի օրը Սոնայի քրոջ հարսանիքն ա, բոլորս հրավիրված ենք։ Կիրակի։ Չէ, կիրակի ես չեմ կարա, Սոն ջան, ես այդ օրը հարսանիք եմ վարում։ Կար ջան, հենց քրոջս հարսանիքն էլ վարում ես։ Լուրջ։ Հա։ Քո քրոջ հարսանիք, հա։ Դե մի կես բերան շուտ ասեր, Սոնա ջան, գոնե հարմար գինք ասեի։ Կար ջան, հիմա էլ ուշ չի։ Ոնց ուշ չի, Սոն ջան, պայմանավորվել ենք արդեն, գնացեք պատրաստվելու։ Կար ջան։ Հա, մար ջան։ Կարջան, կլինի այդ հարսանիքի օրը, ես դու տորտի կող կնկարվենք։ Կլինի, Մարջան, կակրաս ես կկանգնեմ քո ու տորտի արանքը ու երազանք կպահեմ։ Գնա պատրաստվելու։